Անշուշտ է, ուրեմն Հրանտ բարի ես եկել եւ առաջին հարցումս եւ կարեւոր հարցումս ինչ է ընդհանուր դպավորությունները այս շրջաբդույթեն։ Նախ շնորհավոր հայրերու օր, բոլոր հայրերուն եւ մեծ հայրիկներուն։ Մեր դպավորությունը պետք է ասել, որ բավական հոգեգան կողանականություն մեջտեղ բերավ եւ այդ բոլոր քաղաքները որ քացինք գսկաս որ ժառանգություն ունիս, բայց այդ ժառանգությունը գործընթաց է։ Անշուշտ ասիգա պատմական Հայաստանի քաղաքներուն վերածյալ է, պետք է ասել, որ շատ դպավորիչ եւ ես պիտի թելադրեմ բոլոր մեր ընկերներուն եւ առիթ ունենան երթան եւ տեսնեն իրենց հայրերուն եւ մեծ հայրիկներուն, մեծ մայրիկներուն քաղաքները։ Որ քաղաքներ այցելեցիք։ Գեսարիայից սկսանք, մինչև Գեսարիա, Ադանա, Մերսին, Անտալիա, Իսկենդերուն, Հաթայ, հետո Անտապեն Մուշ, Մարաշ, ներողություն, Մարաշեն եկանք Մալատիա, Մալատիային թեպի Խարպերտ, Խարպերտեն ես մասնավորապես դիքնագարդ կացի, որ գրեթե 45 տարիներ որ չէի կացած, ես հոն ծնած եմ, շատ դպավորիչ էր եւ անշուշտ է կացինք հայկական գեղեցին տեսանք, բավական փլակ վիճակի մեջ մնա եւ սակայն Գարաբարությունը, որ այսօրվա Գարաբարությունը քյուրդական Գարաբարություն մնա եւ բոլոր շինարարությունը գրեթե պիտի լա 3 միլիոն թուրքական լիրա, որ 2 միլիոն դոլար գնե գրեթե, ador 1/3-ը պիտի վճարե քաղաքաբեդը, այսինքն քաղաքեն պիտի վճարվին, իսկ մյուս 2/3-ը թե Թուրքիայի եւ թե Սփյուռքեն պիտի հավաքվին, որբեսի Սուրբ Գիրագոս եկեղեցին 7 խորաններով դարձյալ վերականգնվի։ Սուրբ Գիրագոս եկեղեցի պատկերները մինք ունե մեզի ուղարկած էր եւ մենք օգտագործեցինք մեր նյուզլեթերի մեջ եւ իսկապես ցավալի վիճակ ուներ այդ պատկերը ու կտեսնանք բարձրապես գամարները այս հսկա եկեղեցին որ ուներ 7 խորան գարձեմ ինչպես կսկաս եւ որ այսպիսի վիճակի մեջ կտեսնաս եկեղեցիները հայկական Անշուշտ է նախ մենք ուրախ ենք դակավին եկեղեցին մեր բادرականության կպատկանի ուրեմն միայն եկեղեցիներ կան որ այսօր բادرականության կպատկանի մեկ հատ Գեսարիա եկեղեցիներ որ արդեն երկու եղբայր բարերնալ կան անունները թոքեր են թեև իրենք անունները չեն ուզել օգտագործել եկեղեցին շարունակապար նորոգած են անցյալ 20 տարիներու ընթացքին եւ կշարունակեն այդ եկեղեցին կգործածվի ամեն տարի քանի անգամ բادرակներ գլահոն իսկ երկրորդ եկեղեցին որ Վակֆ գյուղի մեջ է ասկա Իսկենդերուն Հաթայ որ Սուրիո սահմաններում մոտեղ մնա այդ եկեղեցին արդեն գոյություն ունի իսկ երրորդ եկեղեցին որ հիմա եթե վերաշնվի նոտարցիալ դիկրագերդի Սուրբ Գիրագոս եկեղեցին է Հրանտ Ռուբի մոդը նստած է եւ բարձրապես ընդմիջումի համար Ռուբի ինչ կրնաս ավելցնել այս փորձառության մասին Թեև մեկ հատ եկեղեցի մնագա անունը Քրքխան եկեղեցին, որ փոլադակ վիճակի մեջ է, Վահակ Մագահոն, բայց եկեղեցի բادرիարքարանին կպատկանի։ Ռուբի քու մեծ հայրդ կոնե եւ ով գիտի ավելին Ադանացի կամ Ադանայի մեջ ապրած են կորձած են ինչ էր քու դպավորությունները երբ այցելեցիր պատմական Հայաստան Վարդան ես մեծ հայրս ջանցած, ինքը Գեսարիայեն Ադանակացած է կորձով, վերջեն Մերսին եւ հոն ամուսնացած է մեծ մորս հետ եւ հայրս Մերսին ծնած է։ Ինձի համար ուխտակնացություն մներ, բարձ զբուդույթ մչեր, դժբախտաբար չեմ գիտեր դուներնին ուր էր եւ ինչ էր, բայց շատ կարեւոր էր որ տեսնամ ինչ Գեսարիան ինչի գլմաներ։ Եվ հրանցունայ գոմերը ծնած ես ինչ տեսակ փոփոխություններ կան այդ շրջանի մեջ, ինչպես ապահով սկացիք, ժողովուրդը ձեր հետ ինչպես գարդահետվեր եւ ինչ էր ընդհանուր շփումը որ ունեցաք դեղացիներուն հետ հայեր դեսակ հայկական կյանքը հայ վերաբրողմակա Պետք է ասել որ բոլոր ջամփաները եւ քաղաքները բոլորը շատ լավ նորաշինված են Ղարաբաղյան կողմէ Պետք է ասել, որ մեր այստեղի ջամփաներուն գրեթե նույնն էր 95%-ը նոր շինված էր, իսկ մյուս 5%-ն արդեն շինվելու վիճակի մեջ էին, այնպես որ ջամփաները բոլոր ամեն ինչ շատ լավ էին, իսկ անշուշտ է, որ մենք թաղամասեր կացինք, որ հին հայկական թաղամասեր էին, եկեղեցին եւ այլն, ժողովուրդը արդեն կարծես թե գիտեին, թե մենք հայ ենք,
Եվ մեզի շատ լավ մոդեցում ունեցան, եկան, խոսեցան, նույնիսկ մեզի արին դալին իրենց հին հայկական դուները ցույց տալու համար եւ այլն, so պետք է ասել, որ ժողովուրդը շատ մոդ էին մեզի։ We are talking about a very unique trip Mr. and Mrs. Hirant and Gulian had very recently to Armenian historic Giligyan, and they visited Dikranagert and Antab and Marash and many other towns we keep hearing about or have been hearing about over the past 94 years. What we also did was we came across a very interesting story in a book by Peter Balakian. And what I'd like to do is just remind those of you who read the book or inform those of you who are interested that on page 401 there is a reference to a Mr. Sarkis Bakalian. And the reason this is interesting is because Ruby's grandpa is Sarkis Bakalian. So here we are sitting next to the granddaughter of an Armenian whose name and whose contribution appears in the Armenian Golgotha. We have spoken about this book quite a few times. We'll come back to that segment. Just ask her impressions of the visit and the mention of her grandpa in this book and how she feels in general about all this situation. Vartan, thank you that you mentioned this book. I had no clue about my grandfather. I had heard stories. I never met him. And it's by pure coincidence that I was in Gesaria and Adana where this event took place. But as you know, Gesaratis don't really like to brag. They let others brag about them. So thank you. That's beautifully said. Dikranagertsis like to brag about the Dikranagertsi heritage. We have many Dikranagertsis who are listening to us, and they are really active members of the community and the backbone of our communities. So tell us just in general some incidents, some stories. You went to cheese stores, you met the mayor of Dikranagert, I'm sure you had very unique experiences, and tell us more about this experience. All I remembered was the Armenian church, St. Kyragos Church, was very close to Ulu Jami. There's a main Jami in the city. So we drove in and we parked without knowing in front of this mosque, and I got out and I started speaking Turkish to some of the people. Obviously I looked foreign, to them, and I didn't look like one of the local Kurds. So the address that I was asking, the person turned out to be the police chief of that town. So he immediately, when I told him that I was born here and I'm here to see the Armenian church, he volunteered to help us. But meantime, he made a phone call while we were walking. He made a phone call to the mayor's office. So the mayor asked him to, after going to the church, come to my office, and that's what we did. Obviously, we went to the church and we took a lot of pictures, and they will be documented, and we'll probably be giving all those to some important organizations within our community, so they can put in their archives. Ruby, what impressed you when you saw the? Unfortunately, we go back to the churches. There is not too much Armenian institutions that are in place at this time. But when you see the churches and you see the lifestyle, what goes in your mind? It was a very conflicting feeling, Vartan, and especially moving was. In Aintab, we were the biggest church in Aintab, which is a mosque now. We all sang the Haymer. That was a very moving experience to me. And do the people know that that mosque was a church at one point? Yes, they do. And all the houses in Aintab have been trying to convert to boutique hotels. We visited the Karamanugyan house, which is now an ethnographic museum. The Nazarian house, which is a cafe, and there was a Barsumian house. I believe it must be Berge's ancestors, which is also being turned into a boutique hotel. You had the unique opportunity to be with Dr. Richard Hovhannisyan. How important information dissemination was that for your group? It was very important, and we have to say thank you to Nasser in Belmont, Massachusetts, who organized the trip with Armen Aroyan, who has over 20 years of experience of taking groups to Armenian Cilicia. Richard Hovhannisyan's lectures, informal, informal, were real icing on the cake.